Առաջի համարը, որ պիտի կարդամ Հովանես ավետարանից է, Հովանես ավետարան առաջի գլուխ 12-րդ խոսքի մեջ հրաշալի խոստում, հրաշալի ճշմարտություն կա գրված, որ վստահ եմ շատերս սիրում ենք, դա ասում է, բայց նրանք, որ ընդունեցին իրեն, իշխանություն տվեց նրանց Աստծո որդիներ լինելու, նրանց, որ իր անունին հավատում են։ Մենք գիտենք, սիրելիներ, որ Աստծո փրկարար շնորհը հայտնվեց մեզ։ Մենք գիտենք, որ երբ որ խավարում ենք, Աստված ինքը գտավ մեզ եւ իր որդու Հիսուս Քրիստոսի խաչի վրա կատարած զոհով մեզ հաշտեցնելով իր հետ տվեց որդեգրության իրավունքը։ Եվ այո, մեզ Աստծուն հավատալու ամենամեծ վարձքը, ամենամեծ օգուտը, որ մենք քաղել ենք, նա է, որ Աստված մեզ իրավունք է տվել Աստծո որդիներ կոչվելու։ Եվ եթե Աստծո որդիներ ենք, նշանակում է Աստծո բոլոր խոստումներին ժառանգակից ենք։ Քրիստոսի մեջ եղած բոլոր օրհնությունների մեջ մենք բաժին ունենք, որովհետև մենք Աստծո ընտանիքն ենք, որովհետև Հայրն ասում էր, այնինչ ես ունեմ, քեզ է պատկանում։ Այսօր ես խոսելու եմ այն բանի մասին, որ այո, լինելով Աստծո որդիներ, լինելով ժառանգակից Քրիստոսի բոլոր խոստումներին, մենք ապրում ենք երկրի վրա, որ լի է տարբեր անակնկալներով եւ մեր կյանքի մեջ տարբեր փորձություններ հնարավոր է գա։ Եվ դա կարող է լինել Աստծո ծրագրի մի մասը մեր կյանքի մեջ։ Մի մասը կարող է լինել փորձություն, մի մասը կարող է լինել փորձանք, մի մասը կարող է լինել հարձակում սատանայից, որի դեմ մենք տարբեր կերպերով պիտի պայքարենք, բայց ամենակարևորը ինչ վիճակով եւ ինչով էլ որ անցնենք, պիտի հիշենք, որ Տերը խոստացել է մեր հետ լինել ամեն բանի մեջ, ամեն ժամանակ, մինչև աշխարհի վերջը։ Գիտեք, մեր մեծագույն օրինակը Քրիստոսն է, սիրելիներ, եւ զարմացնում է ինձ այս համարը, երբ որ կարդում եմ Եբրայեցիս 5-րդ գլուխ 7-8 համարները։ Միասին նայենք այս խոսքին, Եբրայեցիս 5-րդ գլուխ 7-8 խոսքերը։ Հիսուսի մասին է այս հատվածը եւ ասում է իր մարմնի օրերում աղոթք, աղաչանք, սաստիկ աղաղակով, արտասուքով մատուցում էր Աստծուն, որը կարող էր ազատել իրեն մահից։ Հիսուսի երկրային օրերի համար գրված է, որ Հիսուսը լինելով Աստծո որդին, լինելով մարմնի մեջ, այնպիսի օրեր ուներ, որ իր աղոթքը աղաչանք էր, իր աղոթքը սաստիկ աղաղակ էր, արտասուքով էր եւ մատուցում էր նրան, ով կարող էր իրեն ազատել մահից, եւ գրված է, որ լսվեց իր բարեպաշտության համար։ Եվ շատ զարմանալի է, եւ ինձ զարմացնում է այս խոսքը, եթե Հիսուսը մարմնում եղած ժամանակ, անցնելով տարբեր դժվարություններով ու փորձություններով, աղոթք, աղաչանք, սաստիկ աղաղակ ու արտասունք էր թափում Աստծո առաջ, մեզ համար անցնել այսպիսի բաներով եւ նմանատիպ աղոթք անելը պետք է լինի սովորական, հասկանալով, որ մեր օրինակը Հիսուսն է եւ մենք կանչված ենք նրա ոտնահետքերով քայլել։ Ինձ զարմացնում է այս հատվածը, որ ասում է եւ լսվեց։ Ինչը լսվեց, գրված է, նա աղոթում էր նրան, ով կարող էր իրեն մահվանից ազատել եւ Աստված լսեց նրա աղոթքը, բայց ճշմարտությունը նա է եւ բոլորս գիտենք, սիրելիներ, որ Քրիստոսը խաչվեց։ Շատ ժամանակ, երբ որ մենք աղոթում ենք եւ պատասխանը այլ կերպ է գալիս, մենք մտածում ենք, երբեմն նեղվում ենք, երբեմն խռովում ենք Աստծուց ու ասում ենք, Աստված ինձ չի լսել։ Այսքան աղաչեցի, այսքան խնդրեցի, այսքան աղոթում ենք, Աստված մեր աղոթքին չի պատասխանում։ Այս համարի մեջ ասում է, որ Աստված լսեց Հիսուսի աղերսանքը, արդյունքները տեսավ, լսեց նրա աղոթքը, որ կարող էր մահից փրկել։ Հարց է առաջանում. Եթե լսվեց Հիսուսի աղոթքը, բայց Հիսուսը խաչի վրա մահացավ։ Եվ բոլորս գիտենք, Գեթսեմանի աղոթքում գրված է, որ նրա տագնապն այնքան շատ էր, նրա անհանգստությունը այնքան շատ էր, որ նա աղոթում էր եւ նրա քրտինքը ու արյունը խառնված թափվում էր կաթիլ քարի վրա։ Այդպիսի լարվածություն կար։ Եվ ինչ էր խնդրում Հիսուսը, ասում էր, եթե կարելի է, չանցնեմ այն բանով, որ անցնելու եմ։ Մինչև որ վերջում համաձայնվեց եւ ասեց, թող լինի քո կամքը։ Սիրելիներ, մենք հաճախ լինելով Աստծո որդիներ եւ ունենալով այս վստահությունը, որ երկնային Հայր ունենք, մտածում ենք, որ կյանքը լինելու է այնպես, ինչպես մենք երևակայում պատկերացնում կամ ուզում ենք։ Բայց այսօրվա խոսքը մեզ կբերի Սուրբ գրային այն հիմքի վրա, որ այո, մենք կարող ենք անակնկալ իրավիճակների մեջ հայտնվել։ Բայց դա դեռևս չի նշանակում, որ մենք սիրված կամ Աստված մեր հետ չէ, կամ էլ Աստծո ձեռքը կարճացել է մեզ փրկելուց։ Աստված հաճախ լսում է մեր աղոթքը, բայց նրա պատասխանը այնպիսին չէ, ինչպիսին մենք ենք ակնկալում։ Եվ այստեղ է մեծ փորձությունը հավատքով վստահել, որ նրա կամքը բարի, հաճելի եւ կատարյալ է։ Գուցե ես այս պահին չեմ նկատում դա,
բայց ես պիտի հավատամ, որ նա որ կարող է փրկել ամեն չարից ու չփրկեց, ուրեմն մեծ պատկերի մեջ, ուրեմն հեռավորության վրա, ուրեմն Աստծո ամբողջական կամքի մեջ, որ Աստված մեկ այլ ճանապարհ ու գործ ունի իմ կյանքի մեջ։ Ես իմ անձնական օրինակից կարող եմ ասել եւ շատ են այդ օրինակները, բայց ինձ համար նոր, որ ես սովորել եմ մի բան, սա էր տարիներ առաջ, երբ որ վերջապես իմ հոգևոր կյանքը շատ լավ վիճակում էր եւ ես շատ լավ հաղորդակցություն ունեի Աստծո հետ եւ վախենում էի դա կորցնել ու չէի ուզում ոչ մի գնով այդ կորցնեմ։ Եկավ իմ ժամանակը, որ ես պետք է զորակոչվեի բանակ եւ չէի ուզում գնամ։ Չէի ուզում գնամ, որովհետեւ բանակի վիճակը լավ չէր եւ այլ պատճառներ, բայց մեծագույն պատճառը սիրելիներ, որ չէի ուզում, վախենում էի, որ իմ հոգևոր կապը Աստծո հետ կթուլանա, որովհետեւ անաստված միջավայրում 2 տարի եկեղեցի չունենալով, ուրիշ քրիստոնյաների հետ շփում չունենալով, իմ մեծ մտահոգությունը սա էր, որ ես հավատքից թողնեմ, կտկարանամ, կհեռանամ Աստծուց։ Եվ այնքան լարվածություն կար իմ վրա, որ երբ որ մեր երիտասարդները, եկեղեցու անդամները եկել էին մեր տուն աղոթում ենք, 2 անգամ տարբեր ժամանակ, աղոթքի ժամանակ իմ քթերից հանկարծ սկսեց արյուն հոսել շատ հորդ, որովհետև շատ լարվածություն կար իմ մտքի, մարմնի վրա եւ ես շատ անհանգիստ էի։ Բայց կարճ պատմեմ այդ պատմությունը, երբ որ անցավ, Աստված չլսեց իմ աղոթքը։ Կամ ինչպես այս Հիսուսի դրվագում է գրված, Աստված լսեց, բայց ես նորից անցա այն ճանապարհով, որն ինձ համար վախենալու էր, բայց անցնելուց հետո հետադարձ հայացքից նայելով է, որ ասում եմ, Տեր, ես շնորհակալ եմ, որովհետև այդ 2 տարիները լինելով ամենադժվարը, ինձ ամենաշատը մոտեցրին քեզ։ Այդ 2 տարիները լինելով ամենավախենալուն, ինձ համար ավելի ճանաչելի եւ շոշափելի դարձրեցին, թե ինչքան խորը եւ զորավոր կարող է գնալ քո ձեռքը ամեն իրավիճակի մեջ ինձ համար, մատակարարել թե իմաստություն, թե հրաշք, թե ողորմություն եւ ցույց տալ, որ դու հավատարիմ ես մեզ ամեն իրավիճակի մեջ։ Գիտեք, սիրելիներ, շատ հաճախ մենք շփոթվում ենք հենց այստեղ, երբ որ հանկարծ մեր սպասածը չի մեզ պատահում։ Երբ որ հանկարծ մեր աղոթածի հակառակն է մեզ պատահում ու մենք մտածում ենք, բա ես չէ որ քո որդին եմ։ Եվ սատանան այդ ժամանակ է գալիս մեր կյանքի մեջ եւ փորձում համոզել, որ այս ամեն ինչը սուտ է, քո աղոթքները չի լսվում, քո եկեղեցին զորավոր չէ, Աստծո բանակը չի կարողանում իր աղոթքով մի բան փոխել եւ մենք սկսում ենք օր-օրի ավելի տկարանալ։ Պատահական չէ, սիրելիներ, Հովհաննես ավետարանի մեջ 14-րդ գլուխ 26-րդ խոսքի մեջ Հիսուսը երկրից գնալուց առաջ խոստում տվեց իր աշակերտներին եւ մեզ եւ հետեւյալներ խոստումը, բայց մխիթարիչը, Սուրբ Հոգին, որ Հայրը կուղարկի իմ անունով, նա ամեն բան կսովորեցնի ձեզ եւ կհիշեցնի ձեզ այն ամենը, ինչ որ ես ձեզ ասել եմ։ Եվ խոսում էր Սուրբ Հոգու մասին։ Ինձ համար միշտ զարմանալի է, ինչու Սուրբ Հոգու անուններից մեկը հենց մխիթարիչ է։ Բոլորս գիտենք ինչ է մխիթարել, մխիթարում են նրան, ով սուքի մեջ է, մխիթարում են նրան, ով տագնապի մեջ է, մխիթարում են նրան, ով անցնում է կյանքի ամենավատ ժամանակներով եւ արդյունք կա եւ սրտի կոտրվածություն կա։ Բայց Սուրբ Հոգին մխիթարիչը կգա եւ ձեզ կսովորեցնի։ Ինչու մենք լինելով Աստծո զավակներ, երկրի վրա ապրելով կարիք պիտի ունենայինք մխիթարության, չէ որ մենք Աստծո որդիներ ենք։ Եվ նորից այստեղ մենք խառնվում ենք, շփոթվում ենք, սխալ ենք ընկալում եւ մտածում ենք, չէ որ Աստծո որդի եմ, ոչ մի բան ինձ չի պատահի։ Դրա համար մենք շատ ավելի մեծ ցավով ենք տանում որևէ մահվան դեպ մեր ընտանիքում, որովհետեւ ինչ որտեղ մեր սրտում մենք կարծում ենք, թե այնինչ պատահում է այս աշխարհի մարդկանց մեջ չի պատահելու։ Այո, մենք երբեք երաշխիք չունենք եւ Աստված մեզ չի խոստացել, որ մեր կյանքի մեջ փորձություն ու ձախողություն չի լինի։ Ընդհակառակն ասել է կրակներով անցնես, չես այրվի, ջրերով անցնես, չես խեղդվի, քո առջևից կգնամ, երկաթի դռները կբացեմ, Աստված մեզ հետ է ամեն իրավիճակի մեջ, թեպետ հաճախ մենք դա չենք նկատում։ Բայց շնորհակալ ենք այդ մեծ խոստումի համար եւ Աստված գիտեր, որ այս երկրի վրա մենք կարիք ենք ունենալու մխիթարության, մենք կարիք ենք ունենալու մեկին, որ մեր կողքը նստի, պինդ գրկի, մեզ սովորեցնի եւ մեզ քաջալերի եւ մեզ ապագայի համար խոստումները հիշեցնի եւ օգնի նորից կանգնել ու քայլել։ Մատթեոս ավետարան 4-րդ գլուխ 3-րդ խոսքի մեջ սա Հիսուսի ծառայության սկիզբն է։ Բոլորս վստահ ենք ու կասկած չունենք, որ Հիսուսն Աստծո որդին էր, ուղարկված Մեսիան, այն միակը, որի վրա Աստծո ամբողջ բարեհաճությունը կար։ Երբ որ նա ջրով մկրտվեց, գրված է, որ երկնքից ձայն եկավ, որ ասում էր. «Ահա իմ որդին, որ իմ ամբողջ բարեհաճությունը ունի»։
Մատթեոս 4:3-ի մեջ կարդում ենք եւ փորձիչը նրան մոտենալով ասեց. Սա այն դեպքն է, երբ որ Հիսուսը ջրի մկրտությունից հետո 40 օր Սուրբ Հոգով առաջնորդվեց դեպի անապատ եւ գրված է փորձիչը Սատանան այնտեղ սկսեց նրան փորձել։ Եվ 40 օր հետո, երբ որ Հիսուսը քաղցը զգաց, երբ որ Հիսուսը ուտելու մեծ կարիք ուներ, երբ որ Հիսուսի մարմնի մեջ այդ սովը կար եւ նա գիտեր, որ պետք է մի տեղից ուտելիք լինի, երբ որ կարիք կար, գրված է հենց այդ ժամանակ փորձիչը մոտեցավ նրան եւ ինչ ասեց, ուշադիր նայեք, ասում է, եթե Աստծո որդի ես։ Հարվածը սա էր, եթե դու Աստծո որդի ես, ապա ինչու սոված պիտի լինես։ Եթե Աստծո որդի ես, եթե Աստված լսում է քո աղոթքը, ասա թող այս քարերը հաց դառնան։ Սա Հիսուսի ծառայության սկիզբն էր եւ Սատանայի ամենաուժեղ հարվածը նրան գցելու, կասկածի տակ դնելն էր նրա Աստծո որդի լինելը։ Եվ նա իրական փաստ էր բերում Հիսուսի մոտ եւ ասում էր՝ «Նայ, դու սոված ես այս պահին, դու 40 օր բան չես կերել, դու կարիք ունես, իսկ Աստված ամենակարող է, թող այս քարից քեզ համար հաց ստեղծի, եթե Աստծո որդի ես»։ Ես անկեղծ եմ ուզում լինել, եւ եթե անկեղծ լինենք, կարծում եմ բոլորս այս ձայնը լսել ենք, եթե Աստծո որդի եմ, եթե Աստված ինձ սիրում է, եթե մենք նրա կամքի մեջ ենք, ինչու այս բաները իմ կյանքի մեջ լինում են։ Եվ սիրելիներ, բերում եմ Հիսուսի օրինակը, որ հասկանանք, որ նրա չարի գործելակերպը դեռևս նույնն է եւ նրա հարվածները դեռևս նույն ուղղությամբ են։ Առաջի մեծ փորձությունը Հիսուսի կյանքի մեջ եւ Սատանան ասում է, եթե դու Աստծո որդի ես, քո կարիքները պիտի հոգացվեն։ Եթե դու Աստծո որդի ես, քո վիճակը պիտի լավանա, եթե քո վիճակը չի լավանում, արդյոք դու Աստծո որդի ես։ Լսել ես այդպիսի բան, վստահ եմ լսել ես քո մտքի մեջ։ Այսքան աղոթում ենք, մեր վիճակը չի լավանում։ Այսքան աղոթում ենք, մեր վիճակը չի փոխվում։ Եվ Սատանան ասում է, տես, եթե Աստված ամենակարող է, դու կարիք ունես, ու եթե դու Աստծո համար կարևոր ես ու դու Աստծո որդի ես, պիտի որ նեղություն չլինի, պիտի որ դուրս գաս նեղությունից։ Բայց Հիսուսը մեզ ասել էր ամեն օր պիտի ուրանաս քո անձը, վերցնես խաչը եւ գաս իմ հետևից։ Որպես քրիստոնյաներ մենք տարված ենք Աստծո որդի լինելու այդ մեծ ճշմարտությունով, բայց հաճախ մոռանում ենք, որ Հիսուսը մեզ պատվիրել է խաչը վերցնել ու գնալ իր հետևից։ Խաչի բացատրության մասին կարելի է շատ երկար խոսել, ինչ է խաչը նշանակում։ Բայց ընդհանուր ուզում եմ ասեմ, որ այո, խաչը երբեմն այն նեղություններն են, որ մենք քաշում ենք հանուն աստվածահաճո կյանք ապրելու։ Խաչը ինքն իրանից ծանրություն է։ Խաչից մենք այսօր զարդ ենք սարքել տարբեր ձևի խաչի վրա, մենք հավատք ունենք, որ եթե այս մետաղի, ոսկու, արծաթի, չգիտեմ, կտոր խաչը դնենք, մեր տանը հաջողություն կբերի, բայց խաչի սկզբնական իմաստը երբեք դա չի եղել։ Խաչը միշտ մահվան գործիք էր։ Եվ Հիսուսն ասում էր, խաչդ պիտի վերցնես ու գաս իմ ետևից, որը ծանրություն է։ Գիտեք, երբ որ խաչը քո վրա է, շատ հաճախ այդ ծանրությունից դու կորցնում ես քո բալանսը։ Խաչը վերցրած մարդը շատ դժվար է գնում դեպի նպատակը։ Եվ շատ ժամանակ կյանքի ծանրությունները մեր գալիս են մեր վրա, մեր մտքում մենք լսում ենք սա, եթե Աստծո որդի ես, ինչու է ընթացքը դժվար։ Եթե Աստծո որդի ես, ինչու չես կարողանում հեշտ քայլել։ Մեր կյանքի մի մասը, ինչպես Հիսուսը, եթե նա Գեթսեմանում կարող էր այդ սաստիկ արցունքով ու աղաչանքով աղոթքն անել, լսվել, բայց նորից խաչվել, ուրեմն շատ ժամանակ կարող է լինել, որ մենք կյանքում անցնում ենք մի վիճակով, որ մեզ համար դա հաճելի չէ, հեշտ չէ, ցանկալի չէ, բայց այդ ամենի մեջ Աստված մեր մեջ մի գործ է անում։ Եվ շատ հաճախ դժվար է, բայց ուզում եմ քաջալերեմ քեզ, իմ սիրելի քույրս, եղբայրս, շարունակի գնալ Հիսուսի ետևից։ Որոշ օրեր շատ հեշտ կլինեն, որոշ օրեր շատ ծանր կլինեն։ Որոշ օրեր այդ խաչը քեզ կփռի գետնին ու դու ուժ չես ունենա, անգամ շնչելու, անգամ աղոթելու, անգամ Տիրոջ ասելու փառք ես, լռությամբ գնա, ծնկաչոք գնա, պարկած գնա, բայց սրտիդ մեջ շարունակի ասել, քո ետևից պիտի գամ, որովհետև ես քոնն եմ եւ դու իմն ես։ Եվ ուզում եմ ուշադրություն դարձնենք եւս մեկ ճշմարտության վրա, որ մի քանի օր առաջ որ կարդում էի միտք ուղակի, որտեվ միշտ կարդացել եմ, երբեք կապը չեմ տեսել։ Նայեք, երբ որ սկսում է ծառայությունը Հիսուսը, զորավոր Սուրբ Հոգով լցված, երկինքը բացվել է, վկայությունը հնչել է, եւ ահա անապատի մեջ առաջի բանը քաղցած եւ Սատանան գալիս է ասում, եթե դու Աստծո որդի ես,
Անցնում է Հիսուսի ծառայության 3.5 տարին։ Ամբողջ Աստծո կամքը կատարում է։ Հազարավոր մարդիկ կերակրված են, հազարավորները բժշկված են, Արքայության ավետարանը քարոզվում է, աշակերտները պատրաստ են, ամեն ինչ Աստծո կամքի մեջ է ընթանում։ Եվ գալիս է այն օրը, որ Հիսուսը պիտի խաչվի, անցնում է Գեթսեմանով եւ խաչվում է։ Մատթեոս ավետարան 27:39-40 խոսքերի մեջ այս զարհուրելի, այս տհաճ տեսարանն ենք տեսնում։ Մատթեոս 27:39-40 խոսքերի մեջ Հիսուսը գանված է խաչի վրա։ Աշակերտները ցրված են, ցիրուցան եղած, մարդիկ զարմանքի մեջ են։ Եվ գրված է, որ անցնող դառնողները հայհոյում էին Հիսուսին։ Իրենց գլուխները շարժում էին եւ ասում էին, տաճարը քանդում էր 3 օրում շինում, դե ազատի քեզ։ Եվ հետո այս խոսքերն էին ասում. Եթե Աստծո որդի ես, իջիր խաչից։ Դու որ հրաշքներ ես անում, դու որ ասում ես երկինքը վկայել է իմ մասին, որ ես Աստծո որդի եմ, դե եթե Աստծո որդի ես, խաչից իջիր, թող տառապանքներդ վերջանան։ Այս օրերի ամենամեծ փորձությունը, որ ես ու դու անցնում ենք, սիրելիներ, եւ ես ավարտելու եմ այս մտքով, երբ որ մենք անցնում ենք այս տառապանքի ճանապարհով, մենք նորից լսում ենք այն բանսարկուն, ով սկզբից էր ուզում խափանել Հիսուսի գործը, չկարողացավ։ Հիսուսն իր ծառայության ամենագագաթնակետին է վերջի որոշված Աստծո կամքի մեջ այդ վերջի Գողգոթայի հաղթանակը, բացարձակ անօգնական, մենակ, լքված, ոչ մեկը չկա նրա կողքը, անգամ Աստծո ներկայությունն այնքան իրական բացակայում է, որ նա ասում է Աստված իմ, ինչու ինձ թողեցիր։ Բոլոր անցնողները նայում են նրան ու ասում են դու նա չես, որ հրաշքներ ես անում։ Դու տաճարը ասում ես 3 օրով կշինեմ, եթե Աստծո որդի ես։ Եթե Աստծո որդի ես, եթե Աստված իրապես քեզ հետ է, խաչից իջիր, վիճակը հեշտացրու։ Այսօր, երբ որ մենք անցնում ենք տանքի տարբեր անարդար փորձություններով, ես հավատում եմ, որ այդ նույն բանսարկուն խոսում է մեր ականջներին ու ասում է. իջիր խաչից։ Եթե Աստծո որդի ես, Աստծո որդիները ինչու պիտի խաչի վրա մնան։ Ով կարող է Աստծո որդուն ապտակ տա, թքի նրա վրա փշեպսակ տնի, չէ որ դու Աստծո որդի ես, դե ցույց տուր, իջի խաչից։ Եվ այս օրերին շատերը իջնում են խաչից։ Մեծագույն խորհուրդը, որ այսօր այս պատգամից քեզ կմնա, եւ սա խնդրանք է քեզ, մի գնահատիր քո կյանքիդ որևէ մի կարճ դրվագով, խնդրում եմ քեզ։ Կյանքիդ գնահատական մի տուր որևէ կոնկրետ մի դրվագով, որով անցնում ես եւ գուցե այն տառապելի ցավի, սուքի, մենակության, անհուսության մի վիճակ է, որ շփոթված ես ու չունես պատասխան, գուցե քաղցած ես, գուցե երկինքը քեզ համար պողպատի պես է եւ չկա Աստծո ներկայությունը։ Կամ անցնում ես անկողնով հիվանդության, կամ գուցե մոտեցել ես քո կյանքի վերջին, կամ գուցե կորցրել ես մտերիմ թանկ մարդիկ, որոնց բացակայությունը քո կյանքի մեջ մեծ հուսահատության ու դեպրեսիայի պատճառ է։ Սիրելիս, խնդրում եմ, եկեք մեր կյանքին գնահատական չտանք մի դրվագով, որովհետև այո, խաչի տառապանքը Հիսուսի համար իրական էր, բայց այն ընդամենը 3 օր էր։ Եվ երրորդ օրը հարուցյալ զորությունը նրան հարություն պիտի տար։ Հայրն իր հարուցյալ զորությունով մեռելներից հարություն էր տալու Հիսուսին։ Դրա համար Պետրոս առաքյալ առաջի Պետրոս 4:12-13 խոսքերի մեջ ասում է. Սիրելիներ, օտար բան մի համարեք այն բորբոքված նեղությունը, որ ձեզ փորձելու համար է լինում։ Պատկերացնում եք, բորբոքված փորձություն, այսինքն շատ կրակին հատուկ բառ է բորբոքված լինել, այդ թեժ տառապանքը, որով անցնում ես, ասում է, երբ որ այն գալիս է ձեզ փորձելու համար, օտար բան մի համարեք։
Իբր թե մի օտար բան է պատահում ձեզ, այլ ուրախ եղեք, իբրև Քրիստոսի չարչարանքներին մասնակից եք լինում, նրա փառքի հայտնության ժամանակ էլ ցնծալով պիտի ուրախանաք։ Գիտեք, երբ որ մենք մեր կյանքին գնահատական ենք տալիս կոնկրետ մի փոքր դրվագով, մի ամսով, անգամ մեկ տարով, մենք Աստծո ամբողջական պատկերը տեսնելու ունակությունից զրկվում ենք։ Եվ երբ որ անցնում ենք այդ տառապանքով, մենք փորձում ենք հասկանալ եւ մեր ամբողջ ուշադրությունը գալիս է կոնկրետ այդ օրերի վրա եւ մենք ուզում ենք հասկանալ ինչու այսպես եղավ, ինչ է սրանից հետո լինելու, ով էր մեղավոր, ոնց ենք դուրս գալու, ով է մեզ օգնելու եւ այդ պատկերը ավելի փոքրանում է։ Առաքյալն այստեղ ասում է, որ մի եք խառնվի, երբ որ այսպիսի վիճակով եք անցնում, որովհետև գալու է այն օրը, որ մասնակից եք լինելու Քրիստոսի փառավոր հայտնությանը։ Գալու է այն օրը, որ Աստված օգնելու է ձեզ, որ դուք այս իրականությունից դուրս գաք եւ հեռվից եք նայելու ամեն ինչի ու հասկանալու եք, որ Աստված ձեր հետ է եղել, ուղղակի դուք չեք նկատել նրա ներկայությունը։ Գիտեք, մենք այսօր արցունքներ ենք ունենում, ցավ, հարցեր ու չկա պատասխան եւ տարված Աստծո որդիներ լինելու այս ճշմարտությունով մտածում ենք, բայց ուր է Աստծո խոստումները։ Հայտնություն 21-րդ գլուխ 4 խոսքի մեջ մեզ տրված խոստումը սա է. եւ կջնջի Աստված բոլոր արտասունքը նրանց աչքերից ու մահը այլևս չի լինի, ոչ սուկ կլինի, ոչ աղաղակ, ոչ ցավ այլևս չի լինի, որովհետև հները կամ առաջին բաները անցան, բայց Աստված ասում է այն օրը բոլոր արցունքները կսրբի, չի լինի մահվան այդ խայթոցը, չի լինի սուքը, չի լինի աղաղակը, ցավը չի լինի, բայց դրան օր կա։ Իսկ այսօր, քանի դեռ մենք ապրում ենք այս անկատար երկրի վրա ու մահկանացու ենք, մենք անցնում ենք ժամանակավոր թեթև նեղություններով, որ առաքյալն ասում է, թող այս ժամանակի թեթև նեղությունները մի բան չերևան, սրանք մի բան չեն գալիք փառքի շուրջ։ Գիտեք, անցյալ օրը ասեցի, ամեն երեխա, երբ որ լույս աշխարհ է գալիս, առաջի իսկ ամիսներից հետո մեկ տարվան մոտիկ որոշ տառապանքներ կա նրա համար, երբ որ առաջի ատամները սկսում են դուրս գալ, որոշ բժիշկ հոգեբաններ ասում են, որ այդ տառապանքը այնքան մեծ է, որ մեծ մարդիկ հնարավոր այդպիսի ցավին չկարողանան դիմանալ։ Եվ նրանք հանում են այդ ատամները մեկը մյուսի վրա, հատկապես առաջի մի քանի ատամները ուղեկցվում են ջերմությամբ, զառացանքով, ցավով։ Բայց հետո ամբողջ կյանքում նրանք վայելում են իրենց ատամները։ Հետո սկսում են քայլել, ընկնում են, գլուխներն են խփում, ցավ են զգում, ցավում են, լացում են, մխկտում են, բայց հետո ամբողջ կյանքում քայլում են ոտքերի վրա, մոռանալով այդ ցավը։ Պատկերը նման է սրան, առաքյալն ասում է, այս ժամանակի թեթև նեղությունները ոչինչ են գալիք փառքի շուրջ։ Սիրելիս, մի թող, որ սատանան հուսահատություն բերի։ Հիշի, որ այդ նույն բանսարկուն Հիսուսին ծառայության սկզբում եւ ծառայության վերջում ասում էր, եթե դու Աստծո որդի ես, թող քո վիճակը հեշտանա։ Բայց ոչ մի դեպքում Հիսուսը նրան տեղ չտվեց։ Նա անցավ իր եղած ճանապարհը փառքով, հորը պատիվ տալով։ Եվ երկու դեպքերում էլ հրաշալի խոստում կա։ Երբ որ նա սատանային անապատում կարող է ասել, ետիս գնա, որովհետև գրված է, ես չեմ շարժվելու իմ զգացմունքով եւ չեմ շարժվելու իմ կարիքը հոգալ չհոգալով, այլ ես վստահելու եմ Աստծուն ու Աստծո խոսքին, որովհետև ոչ միայն հացով կապրի մարդ, այլ Աստծո ամեն խոսքով գրված է քո Տեր Աստծուն պիտի երկրպագես ու պաշտես միայն։ Եվ այս բոլոր պատասխաններից հետո գրված է սատանան լքեց նրան եւ հրեշտակները եկան եւ նրան սպասավորություն էին անում։ Եվ երկրորդ փորձության, այդ մեծ փորձության մեջ, երբ որ մարդիկ գլուխ թափտալով ասում են, եթե դու Աստծո որդի ես, իջիր խաչից, գրված է, երբ որ Հիսուսը հոգին տվեց, որոշ իրադարձություններ տեղի ունեցան։ Եվ մարդիկ ասեցին, սա իրավ Աստծո որդի էր։ Ես ուզում եմ այնպես ապրեմ։ Ես ուզում եմ այնպես անցնեմ իմ փորձություններով, որ անգամ ընթացքում մարդիկ կասեն, բայց սրանք հավատացյալ չեն, բայց սրանց Աստվածը այսքան գնում եք եկեղեցի, բայց չի ձեր Աստվածը, բա դուք ասում եք, կապ չունի այդ ընթացքում ինչեր կլինի, սատանան անընդհատ քեզ ասելու է, իջիր խաչից, թող Աստծո հնազանդության այդ պատվիրանը կիսատ մնա, բայց ես ուզում եմ ապրել այնպես, որ վերջում, երբ որ խաչի այդ տառապանքն ավարտվի, ինչպես գրված է Հիսուսի համար, անցնողները նայեցին ու ասեցին, իրոք սա Աստծո որդի էր։ Դա Աստված, սիրելիներ, որ ամեն տեսակ փորձություններ անցնելով մեր հարևանները, մեր շրջապատի մարդիկ, մեր քույրերը, մեր եղբայրները կարողանան ասել իրավ սրանք Աստծո որդիներ են։
Եվ այսպիսի փառավոր ճանապարհ միայն կարող ենք անցնել, եթե Հիսուսին ունենանք մեր ուշադրության կենտրոնում։ Դրա համար է, որ ավետարանը ասում է Հիսուսին նայենք, մեր հավատքի հեղինակին եւ կատարողին։ Պետրոսն ասում է գնանք նրա ոտնահետքերով, մի խաբվի։ Այս աշխարհի խառը մարը ձայները, որ քեզ ուզում են ասեն, բա ոտքը, բա եւ այլը, եթե նա սովորթի էր, եւ ուզում եմ այս համարը եւս մեկ անգամ կարդամ, որ իր շարունակությունը Եբրայեցիս թղթի մեջ աղոթքի մասին, Եբրայեցիս 5:7-8-ի մեջ վերջի հատվածը, Եբրայեցիս 5-րդ գլուխ 7-8-րդ խոսքի մեջ ասում է, թեև ինքը որդի էր, բայց իր չարչարանքներից հնազանդություն սովորեց։ Թեև ինքը Աստծո որդի էր, բայց իր անցած չարչարանքներից հնազանդություն սովորեց։ Ես չգիտեմ ինչ ես դու սովորում, ես չգիտեմ ինչ ես կսովորեմ, բայց վստահ եմ, որ ամեն փորձություն, ամեն չարչարանք, ամեն խաչ մեր կյանքի մեջ որ գալիս է, մենք պիտի դուրս գանք մի բան սովորած։ Եթե Աստծո որդի Հիսուս Քրիստոսը իր չարչարանքներից սովորեց, ես եւ դու չարչարանքներին նայենք, որպես մեր վարժարան, որպես մեզ կրթության օջախ, որպես մեզ սովորացնող դայակ, մի բան, որ սովորացնելու է, որ ուրիշ կերպ չեն կարող սովորել։ Կրակը միշտ մաքրում է ոսկուն։ Եվ Պետրոսը, ինչպես կարդացինք, ասում է, օտար բան մեկ համարի այս բորբոքված կրակը, փորձությունները, որ գալիս են ձեր կյանքի մեջ, թող այն գա ձեր կյանքի մեջ մաքրելով։ Իսկ մենք շարունակենք նայել մեր Փրկչին եւ հույս առնել նրանից։ Շարունակենք նայել նրան եւ զորանալ, հիշելով, որ ամեն բան կարող ենք մեզ զորացնող Քրիստոսով։ Դեռ խոսքն ասում է, նա անցավ, որ անցնողներին ուժ տա անցնելու։ Ուրեմն ինչով էլ որ անցնում ես այսօր, դու կարող ես անցնել։ Մարդկային ուժով գուցե հնարավոր չլինի, բայց եթե կանչես Տիրոջը, անպայման նրա օգնությունը պիտի ստանաս։ Փակենք մեր աչքերը, սիրելիներ, եւ եթե դու երբեք առիթ չես ունեցել սիրտդ Հիսուսին տալու, եթե դու Թովմասի նման թերահավատություն ես արել եւ խուճապի ես մատնվելու չես կարողացել հավատալ, այսօր ուզում եմ աղոթեմ քեզ համար, որ անցնում ես նեղությունով ու ասեմ կանցնես նեղությունդ, եթե Հիսուսին նայես։ Եթե հասկանաս, որ խաչը մի ճանապարհ է, որ մենք անցնում ենք ու նմանվում ենք Քրիստոսին, բայց այն հավիտենական չէ, այն մի ժամանակ է, որից հետո Աստված միշտ ունի զարմանալի, օրհնյալ, հանգիստ, հանդարտ վիճակներ, որոնց մեջ մենք պիտի ուրախանանք նորից ու ասենք, բայց դու ինձ հավատարիմ Աստված եղար։